Հաղորդման գործընկերն է Armentel ընկերությունն իր բիլային ապրանքանիշով։ Հաղորդման գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Հաղորդման գործընկերն է Հայ ջրմուխ գույղի ընկերությունը։ Հասկացանք ամբողջ օրը շահագործում ես, գոնե քնելու ծանջատի։ Միացիր բիլայինի ակտիվ ծառայությանը և վճարելով ամսական ընդամենը 1990 դրամ, խոսիր ծանցի ներսում ու շփվիր սոս ծանցերում անսահմանապակ։ Բացի այդ ստացիր 1 գիգաբայտ գերարագ ինտերնետ մնացած ամեն ինչի համար։ Բիլայն, պարզ, հարմար քեզ համար։ Սաուր ընկերությունը, որը ղեկավարում է Հայ ջրմուխ գոյուղի, Շիրակ ջրմուխ, Լոռի ջրմուխ, նոր ակունք ընկերությունները, նպատակ ունենալով նվազեցնել հոսակորուստները և ջրի անհարքի շռայլումները, նախաձեռնել է ծրագիր, որը վամճար փոխում է հին ջրաչափերը նոր բարձրակարգ ջրաչափերով, որոնք ավելի զգայուն են և ճշգրիտ, և կֆիքսեն անգամ ամենաթույլ հոսքը։ Ավելորդ վճարներից խուսափելու համար ընկերությունը հերթական անգամ հորդորում է վերացնել կենցաղային բոլոր անսարքությունները և հայտնում, որ ընկերության նպատակն է կորուստների նվազեցումը, այլ ոչ ավել գումար գանձելը։ Հարգելի բաժանորդներ, վերացրեք կենցաղային անսարքությունները, խնայեք ջուրը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր, լուսավորենք կյանքը միասին։ Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում, զրուցելու ենք Սուսաննա Մկրտչյանի հետ, Վիկիմեդիա Հայաստան հասարակական կազմակերպության նախագահ, բարև ձեզ, շնորհակալություն համեցել եք հարցազրույցին։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Այս օրերին Վիկիմեդիա Հայաստանի Վիկի ճամբարի երկրորդ հերթափոխն է ավելանում, ճիշտ է։ Ինչ հաջողություններ ունեք երկրորդ փուլի ընթացքում և ինչով է այս մեկը տարբերվում նախորդից։ Ճամբարը դեռ նոր է սկսվել, արդեն երրորդ օրն է, բայց ուրեմն այս ճամբարը էապես տարբերվում է մյուս ճամբարներից, որովհետև այս ճամբարին մասնակցում են ուրեմն պատանիներ Վրաստանից, վրացի պատանիներ և 7 պատանի Լիբանանից։ Ուրեմն, ինչպես գիտեք, մինչև այս ճամբարը մենք ունեինք Լիբանանում ճամբար, արևմտահայերեն Վիկիպեդիան զարգացնելու համար և ամենաակտիվ խմբագրող պատանիները ընտրվեցին և եկել են մասնակցելու Հայաստանյան ճամբարին։ Սա էլ թերևս կարելի տարբերություններից մեկը համարել լիբանանցիներին։ Վերջերս Մեքսիկայում կայացած 9-րդ Վիկիմանիա համաժողովին Վիկիպեդիայի հիմնադիր Ջիմի Ուելսը ձեզ արժանացրեց տարվա Վիկիպեդիստ մրցանակին։ Ինչի համար է նախատեսված այս մրցանակն ընդհանրապես, որպեսզի պարզ լինի մեր հեռուստատողներին, բացատրեք, սա խնդրեմ, և ինչի այս տարի այն շնորհվեց հատկապես ձեզ։ Ուրեմն, տարվա Վիկիպեդիստ մրցանակը հիմնականում անհատի տրվող մրցանակ է, ով մեծ ներդրում ունի Վիկիպեդիայի գաղափարների տարածման և զարգացման համար։ Ճիշտ ասած, Վիկի ամբողջ շարժումը իմ ներդրումը շատ մեծ է համարում, ու որ մասնակցեք Վիկիմանիային, կտեսնեք, որ բոլոր երկրներից բոլորը ճանաչում են, և դա քվեարկության բորդը և բոլոր չապտերները գտել են, որ ես Վիկի տատիկ են նույնիսկ կարծում։ Այո, Վիկի տատիկ, իհարկե դա թորնիկից է եկել, որ ուրեմն շատ էի զբաղվում Վիկիպեդիայով, Վիկի տատիկ էր դրել, հետո 2012-ին Վաշինգտոնում հենց հարցազրույցից հետո այդ խորագրով գնաց մասին։ Եվ տարածվեց։ Տարածվեց, այո։ Ասպեք ինչ անուն եք ընկեց ձեզ ձեր թորնիկը։ Օտարերկրացիները արդեն գիտեն տատիկ բառը ինչ է նշանակում։
Հայերեն են նույնիսկ սովորում։ Հայերեն Վիկիպեդիայի հոդվածների թիվը ոչ միայն վերջին շրջանում կտրուկ աճել է, այլ նաև բարելավվել է էականորեն դրանց բովանդակությունը։ Ինչպես է հաջողվել, ինչի հաշվին։ Գիտեք ինչ, Հայաստանում այդ պրոցեսը բավականին դժվար էր, որովհետև երբ որ մենք սկսեցինք, ուրեմն կազմակերպություն հիմնեցինք եւ սկսեցինք տարածել, բավական մարդիկ կային, որ նույնիսկ չգիտեին, թե կարելի է խմբագրել Վիկիպեդիան կամ Վիկիպեդիան ինչ է։ Եվ ուրեմն բազմաթիվ նախաձեռնությունների միջոցով, բազմաթիվ մենք ուրեմն դպրոցից սկսած համասարաններում անընդհատ մենք ուրեմն workshop-եր են անցկացրել։ Ես ճիշտն ասած Լիբանանում նոր լավ բառ եմ սովորել workshop-ի համար, աշխատանոց։ Աշխատանոց։ Այո, դարքիր է։ Եվ ուրեմն աշխատանոցների շնորհիվ մենք ուրեմն զարգացրել ենք առաջի կրթական ծրագիրը արել ենք այդ դպրոցի հետ, որ շատ հաջող ընթացավ, եւ իրենք ուղղակի դրվածքը ճիշտ է, որ անպայման ուրեմն աշակերտները պետք է կամավորական աշխատանք անեն, եւ Վիկիպեդիան մցրել են կամավորական աշխատանքների ցանկում։ Ինչպես կե, եւ ես բանը գիտեմ, որ Վիկիպեդիան դա այն հարթակն է, որ լեզուն կարող է պահպանել, եւ այդպեսի միտք հղացավ, որ ուրեմն սիրահար երեխաներին մենք ճամբար տանենք, եւ ուրեմն անցյալ տարվա երկու հերթափոխին մենք մոտավորապես 40 սիրահար երեխա մասնակցել են մեր ճամբարներին, եւ այդ ընթացքում իրանք խմբագրել են արևմտահայերենով։ Իհարկե որակը որոշ չափով ցածր էր, բայց մենք ուսուցիչներ ուրեմն ունեինք զուգահեռ արևմտահայերեն իմացող, ովքեր սրբագրում էին։ Դրանից հետո Գյուլմենկյան հիմնադրամը, իմանալով դրա մասին, հանդիպեց ուրեմն Պարոն Ռազմիկ Փանոսյանը ինձ հետ, եւ որոշեցինք արևմտահայերենի համար հատուկ նախագիծ անել։ Մենք պայմանագիր ունենք, արդեն տարին լրանում է շուտով դեկտեմբերին մեր պայմանագրի, որ եւ նույնիսկ աշխատող ունենք արևմտահայերենով զբաղվող, որ ուրեմն սրբագրի զարգացնի։ Այնուհետեւ ինձ ուրեմն առաջարկեցին գնալ Լիբանան, որ արևմտահայերենը ճամբար փորձենք այնտեղ անել, որպեսզի սկզբում գնացի, հետո արդեն որոշեցինք արևմտահայ ուսուցիչներին վերեցինք Ախվերան, ուրեմն աշխատանոց կազմակերպեցինք մեկ շաբաթյա, եւ ուսուցիչները սովորելով ուրեմն վերադարձան Լիբանան եւ շարունակեցին եւ խմբագրել եւ տարածել։ Այդ ճամբարների, համեցեք, եթե ավելացնեմ բանը, ճամբարների ձևաչափը, էությունն եմ ուզում հասկանալ, այդ workshop-ը ասած ինչ է ներկայացնում իրենց, հավաքվում են խմբով, մեկնում են ճամբար, ինչ գրաֆիկով, ինչ աշխատանքի, ինչ աշխատանքային պլանով եւ այլն։ Ճամբարները, ուրեմն մենք նախատեսում ենք ճամբարների ընթացքում 4 ժամ, ուրեմն պատանիները խմբագրում են։ Այդ կան ուրեմն պատաններ, ովքեր արդեն փորձ ունեն ակտիվության, ուրեմն իրենց ակտիվության պատճառով են ճամբարի մասնակից դարել, կան մենք որպեսի ամբողջ Հայաստանով տարածվի, մենք երբեմն փորձ չունեցողներին էլ ենք ուրեմն ընտրում կանչում, որպեսի Հայաստանում տենց ուրեմն շրջան չլինի, որ Վիկիպեդիա չգիտեն կամ չեն կարող խմբագրել։ Այդ ճամբարների ընթացքում ուրեմն կան նորեկների խումբ, կա ուրեմն փորձառուների խումբ, եւ նորեկներին սովորեցնում ենք, փորձառուները ավելի խորանում են եւ խմբագրում են, ուրեմն հոդվածներ են ստեղծում, եւ ամեն օրվա գրաֆիկով մենք հայտարարում ենք օրվա լավագույն հոդված, լավագույն խմբագիր, լավագույն խումբ։ Ինչ որ կերպ խրախուսվում են այդ երեխաները։ Այո, ուրեմն անցյալ ճամբարի 4 երեխա, ուրեմն մասնակը եղավ, որ Լիբանանյան ճամբարին մասնակցեն։ Եվ մենք երկու ուրեմն համակարգիչ ենք նախատեսում ճամբարի ավարտին, մեկը Վիկիպեդիայի ամենալավ խմբագրողի համար, մյուսը Վիկիբարարանի ամենալավ խմբագրողի համար։ Իսկ ընտրությունը երեխաների ինչպես է կատարվում, որն է սկզբունքը, ինչ տարիքից։ 14-ից 20 տարեկան մենք անցյալ տարի այդպես էինք որոշել, բայց նախորդ ճամբարը մի քիչ ավելի փոքր երեխաներ ներգրավեցին, որտեղ բարարանում բարարան խմբագրող երեխաներ կան, մենք չուզեցինք իրենց մերժել, եւ անցյալ ճամբարը մի քիչ ուրեմն
ավելի տարիքային առումով ավելի փոքր երեխաներ կային, իսկ այս ճամբարը արդեն 15-ից 20 տարեկան են։ Քննություն են հանձնում, թե ինքներդ եք զրուցում հարցազրույցով։ Վիճակագրություն ունենք, Վիկիպեդիան ընդհանրապես շատ լավ վիճակագրություն ունի, եւ միջալոց Վիկիմեդիա Հայաստանի թիմը շատ լավ անցկացնում է այդ մետրիկսները, վիճակագրությունը։ Ուրիշ երկրներ ուզում են մեզնից սովորել։ Եվ ուրեմն այդ վիճակագրության հաշվին մենք գիտենք, որ երեխան ավելի շատ է խմբագրել, ու հետո արդեն ըստ խմբագրումների մենք նայում ենք պատահական հոդվածներ, թե ինչ որակի է հոդվածները, եւ բացի դրանից նայում ենք արդեն, ասենք, հաճախականությունը խմբագրությունների, նույնիսկ եթե ասենք վերջի ամսին ինքը շատ-շատ մեծ ցուցանիշ է ցույց տվել, ինքը կարող է չանցնել, որովհետև մեզ հետաքրում է դա ինքը տարված է Վիկիպեդիայով, թե ուղակի ճամբար գալու համար է դա անում, հա, որովհետև ճամբարները շատ, երեխաները շատ են սիրում, ճամբարի համար են խմբագրում։ Իսկ առաջնային էտապը ընդունվելու, այսպես պայմանականորեն ասենք, ընդունվելու, ինչպես ընտրությունը կատարվում երեխայի, որը ընդհանրապես Վիկիմեդիայի հետ որևէ կապ ունի, մենք դպրոցների հետ, դպրոցների, ուրեմն տարբեր քաղաքյուղերում ակումբներ էլ կան, դպրոցների հետ համագործակցումը սկսվում, ինչպես ասացի, այդ դպրոցի հետ ենք սկսել, հետո Ֆիզմատ դպրոցի հետ, հիմա Սեբաստացու հետ էլ ենք ուրեմն համագործակցում, շատ 15-ից ավելի դպրոց կա, որ ուրեմն անունները չեմ կարող ասել։ Վիկիմեդիայի զարգացման տեսլականի մասին նաև վերջում, այ ինչ նախագծեր այլ եւ ինչ այլ ծրագրեր կան եւ ինչ է հարկավոր, որպեսզի այդ ծրագրերը, նախագծերը իրականացվեն։ Ծրագրեր շատ-շատ են, ուրեմն նախ հայերեն, արևելյան հայերենը փաստորեն զարգանում է բավականին, ուրեմն արագ տեմպերով, բայց մենք որակական խնդիր ունենք, ուրեմն, եւ դրա համար մենք ուրեմն անցյալ տարի սկսել ենք Վիկին սիրում է գիտություն նախագիծը, որ ուրեմն ակտիվ արդեն ուսանող դասախոսներին կամ գիտության մնագավառի աշխատում մասնագետներին ուղղակի հրավիրում ենք երկօրյակի աղվերանում, եւ ուրեմն այնտեղ խմբագրում են 2 օր եւ ժամանց են անցկացնում, ու մի խոսքով այս տարի ավելի մեծ թափով դա պետք է անենք, եւ լավ մրցանակներ կլինեն Վիկին սիրում է գիտության մասնակիցների համար, որովհետեւ որակը շատ կարեւոր է, երեխաները ճիշտ է խմբագրում են, բայց իրանք որը որ հեշտ է են խմբագրում, ցավոք օրինակ լիբանանյան երեխաների հետ ուրեմն համեմատելով մենք տեսանք, որ մեր երեխաները խնդիր ունեն տարբեր լեզուներից թարգմանելու, ասենք ռուսերենից են թարգմանում, բայց այդքան լավ ռուսերեն չգիտեն, մի խոսքով իհարկե այդ ընթացքում, մի տարվա ընթացքում իրանք բավականին աճ են ապրել լեզվի իմացության, ասենք խթանում եք նաև կրթությանը։ Այո։ Եղա, շատ շնորհակալություն ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքներ, խոսքի իրավունքներ Սուսաննա Մկրտչյանը, Վիկիմեդիա Հայաստան հասարակական կազմակերպության նախագահ, մենք հանդիպենք, ցտեսություն։ Հաղորդման գործընկերն է Armentel ընկերությունն իր Bilayne ապրանքանի շով։ Հաղորդման գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Հաղորդման գործընկերն է Հայ ջրմուխ գոյուղի ընկերությունը։ Հասկացանք ամբողջ օրը շահագործում ես, գոնե քնելու ծանջատի։ Միացիր Bilayne-ի ակտիվ ծառայությանը և վճարելով ամսական ընդամենը 1,590 դրամ, խոսիր ծանզի ներսում ու շպվիր սոս ծանցերում անսահմանապակ։ Բացի այդ ստացիր 1 գիգաբայտ գերարագ ինտերնետ մնացած ամեն ինչի համար։ Bilayne, պարզ, հարմար քեզ համար։ Հայաստանի էլեկտրական ցանցեր, լուսավոր են կյանքը միասին։
ընկերությունը, որը հանդիսանում է Հայ ջրմուխ, Շիրակ ջրմուխ, Լորի ջրմուխ եւ Նորակունք ընկերությունների կառավարիչը, շարունակում է խրախուսել բոլոր այն բաժանորդներին, որոնք ճունեն պարտքեր, տեղադրել են ջրաչափ, կանոնավոր կատարում են իրենց վճարումները եւ 8171 կարճամարին ուղարկել են անվճար SMS հաղորդագրություն, նշելով բաժանորդի կոդը եւ ջրաչափի ցուցմունքը։ Բոլոր այդ բաժանորդները կստանան հնարավորություն շահելու 150,000 դրամ սեպտեմբերի 15-ի հերթական վիճակահանությանը։ Սա ընկերությունը միշտ է խրախուսում իր բարեխիղճ բաժանորդներին։